Ստամբուլի ընդդիմադիր քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի կալանավորումից հետո երկրի տարբեր քաղաքներում, այդ թվում Անկարայում եւ Ստամբուլում զանգվածային ցույցեր եւ անկարգություններ են սկսվել։ Ցուցարարների եւ ոստիկանների միջև տեղի են ունեցել բախումներ։ Իրավապահներն արցունքաբեր գազ եւ մահակներ են կիրառել։ Թուրքիայի ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցությունը, չնայած երկրում ցույցերի եւ հանրահավաքների արգելքին, կոչ է արել բոլոր քաղաքացիներին հավաքվել Թուրքիայի նահանգային եւ շրջանային վարչակազմերի շենքերի մոտ։ Կուսակցության առաջնորդ Օզգյուր Օզելը հայտարարել է, որ Ստամբուլի քաղաքապետին ձերբակալել են քաղաքական նկատառումներով։ Էրդողանի աշխատակազմն էլ ընդդիմությանը մեղադրել է Ստամբուլի քաղաքապետարանի դեմ հետաքննությունը քաղաքականացնելու փորձերի համար։ Թուրքիայի նախագահի աշխատակազմի հաղորդակցության վարչության ղեկավար Ֆահրեդին Ալթունը հայտարարել է, որ երկրում դատական համակարգն անկախ է եւ դրա ցանկացած որոշում պետք է հարգեն բոլորը։ Նա երկրի քաղաքացիներին կոչ է արել վստահել պետական մարմինների եւ պաշտոնատար անձանց հայտարարություններին։ Էքրեմ Իմամօղլուն ձերբակալվել է մարտի 19-ի վաղ առավոտյան փողերի լվացման, անօրինական եկամուտ ստանալու եւ ֆինանսական միջոցներից թվերային հոսքին առնչություն ունենալու կասկածանքով։ Թուրքական լրատվամիջոցների փոխանցմամբ այս գործով ձերբակալվածների ընդհանուր թիվը հասնում է 100-ի։ Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսը դատապարտել է Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի ձերբակալությունը։ Խստորեն դատապարտում ենք Ստամբուլի ժողովրդավարական ճանապարհով ընտրված քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի ձերբակալությունը։ Այդ որոշումն ունի առաջիկա նախագահի ընտրությունում գլխավոր տեխնացուներից մեկը համարվող քաղաքական գործչի նկատմամբ ճնշման բոլոր նշանները։ Հատկանշական է, որ դա տեղի է ունեցել ժողովրդահանրապետական կուսակցության կողմից Իմամօղլուին որպես նախագահի տեխնացու առաջադրելուց մի քանի օր առաջ։ Ձերբակալությունը հետևեց Ստամբուլի համալսարանի որոշմանը քաղաքապետ Իմամօղլուին զրկելու գիտական աստիճանից, որը նախագահի տեխնացուների առաջադրման պայմաններից մեկն է, ասված է տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի նախագահ Մարկ Քուլսի հայտարարության մեջ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին տեղեկացրել է, որ ինքը եւ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը բանակցությունների ընթացքում քննարկել են Ռուսաստանի հետ էներգետիկ հարվածների դադարեցման հարցը։ Նա հայտնել է, որ Ուկրաինան կպատրաստի այն օբյեկտների ցանկը, որոնք կարող են ներառվել Միացյալ Նահանգների միջնորդությամբ ձեռք բերված մասնակի հրադադարի շրջանակում։ Այդ ցանկում ըստ նրա կարող են ընդգրկվել ոչ միայն էներգետիկ օբյեկտները, այլ նաեւ երկաթուղային եւ նավահանգստային ենթակառուցվածքները։ Ուկրաինայի նախագահը նաեւ նշել է, որ Թրամփի հետ հեռախոսազրույցի ընթացքում քննարկել է միայն Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող Զապորոժիեի ատոմակայանի հարցը։ Նրա խոսքով Կիևը պատրաստ է քննարկել Միացյալ Նահանգների մասնակցությունը ատոմակայանի արդիականացման եւ ներդրումային ծրագրերի մեջ, եթե այն վերադառնա Ուկրաինային։ Զելենսկին նշել է, որ Թրամփի հետ հեռախոսազրույցը հավանաբար վերջին շրջանի իր ամենաբովանդակալից զրույցն է եղել։ Եվրահանձնաժողովը հրապարակել է Եվրամիության պաշտպանության սպիտակ գիրքը, որը սահմանում է միության պաշտպանական արդյունաբերության զարգացման առանցքային ուղղությունները մինչև 2030 թվականը։ Ռազմավարական փաստաթուղթն ուղղված է Եվրոպայի ռազմական ներուժի ամրապնդմանը, հզոր պաշտպանական դաշինքի ստեղծմանը եւ Ուկրաինայի աջակցությանը։ Սպիտակ գրքում նշված են անվտանգության հիմնական մարտահրավերները, ներառյալ Եվրոպայում լայնածավալ ռազմական գործողությունների հնարավորությունը եւ Ռուսաստանը դիտարկվում է որպես հիմնարար սպառնալիք Եվրամիության համար։ Ռուսաստանը համառորեն հրահրում է լարվածություն եւ անկայունություն Եվրոպայի հարևանությամբ Արևմտյան Բալկաններում, Վրաստանում, Մոլդովայում եւ Հայաստանում, ինչպես նաեւ աճող ապակայունացնող ազդեցություն ունի Աֆրիկայում, ասված է փաստաթղթում։ Եվրամիության թարմացված պաշտպանական քաղաքականության հիմնական նպատակներից մեկը կլինի աջակցել միության ներսում զենք արտադրողներին եւ երրորդ երկրների համախոհ անկերություններին։ Հիմնական նախաձեռնությունները ներառում են համատեղ գնումներ եւ ռազմական նախագծերի ֆինանսավորման պարզեցում։ Փաստաթուղթը Եվրամիության անդամներին առաջարկել է կենտրոնանալ հակաօդային եւ հակահրթիռային պաշտպանության, ինչպես նաեւ առաջնահերթ եւս 5 ոլորտի ուղղությամբ։ Սպիտակ գիրքը նախատեսում է նաեւ երկարաժամկետ աջակցություն Ուկրաինային, ներառյալ զենքի մատակարարումը, ուղղակի ֆինանսական աջակցությունը պաշտպանական ոլորտին եւ ինտեգրումը եվրոպական անվտանգության ծրագրերին։ Եվրահանձնաժողովի առանձին հայտարարությունում նշված է, որ սպիտակ գրքում ներկայացված նախաձեռնություններն ուղղված են բացառապես Եվրամիության երկրների ազգային զինված ուժերի ամրապնդմանը եւ նրանց համատեղելիության բարձրացմանը ՆԱՏՕ-ի չափորոշիչների շրջանակում։ Սա Եվրամիության բանակի ստեղծման ծրագիր չէ։ Եվրահանձնաժողովը կամ միությունը ընդհանուր առմամբ իր արժեվ նման նպատակ չի դնում, ասված է հաղորդագրությունում։ Դավիթ Մուրադյան, լուրեր։